Rusastani Dashnutyan Artakin Gortseri Nakharar Sergei Lavrov Petervari Verchin Kaitseli Baku, ais masin haytnel e Nakhararutyan Mamuli Tsarayutyan ghekavar Maria Zakharovan. Նա նաև վերահաստատել է Հայաստանի և Ադրբեջանի Արտաքին Գործերի Նախարարների հանդիպումը կազմակերպելու Մոսկվայի պատրաստակամությունը. Զախարովան հայտնել է, որ Ռուսաստանը շարունակում է աջակցել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման գործընթացին. Շեշտել այդ համատեքստում Ռուսաստանի Դաշնության Արտաքին Գործերի Նախարարության հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևը վերջերս օգտակար այց է կատարել Երևան և Բաքու. Ըստ Զախարովայի, Հայաստանը և Ադրբեջանը հաստատել են, որ հետաքրքրված են Ռուսաստանի միջնորդությամբ խաղաղ պայմանագրի շուրջ բանակցություններով։ ԱԳՆ ներկայացուցիչը մեկնաբանել է նաև ԱՄՆ պետքարտուղարության հայտարարությունը, որում Ռուսաստանը մեղադրվում է ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափում հայ-ադրբեջանական կարգավորման ուղղված ջանքերը ձախողելու մեջ։ Այդ ձևաչափը պատմության աղբանոց է ուղարկվել դեռ անցյալ տարվա փետրվարին, եթե որևէ մեկը ձախողել է հայ-ադրբեջանական կարգավորման ջանքերը, ապա դա արևմուտքն է ԱՄՆ-ի գլխավորությամբ, ասել է Զախարովան։ Այնուհետև հավելել, ամերիկացի և ֆրանսիացի համանախագահները հեռահար պատրվակով դադարեցրել են փոխգործակցությունը ռուս գործընկերոջ հետ։ Սրան հստակ բացատրություն չկա, հաշվի առնելով դա, մենք կենտրոնացել ենք երրակողմ ձևաչափերի շրջանակներում Երևանին և Բաքվին օգնություն տրամադրելու վրա, հիմնված ամենաբարձր մակարդակով մի շարք համապատասխան համաձայնագրերի վրա, որոնք բազմիցս քննարկվել և բացատրվել են։ Ինչ վերաբերում է հայ-ադրբեջանական կարգավորման հարցում ԱՄՆ միջնորդությանը, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը չի տեսնում, որ այդ ուղղությամբ իրական քայլեր են արվում, և որ այդ միջնորդությունը որևէ հավելյալ արժեք է ներկայացնում։